Կերա մամարացի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու Նեոպոլիտանական հավաքածուին։ Երազանքներն իրական են դառնում, եթե միայն շատ ուժեղ հավատում եք դրանց և աշխատում եք շատ համառ։ X-ֆակտոր նախագծում գործում են նույն սկզբունքները։ Այսօր ծանոթանում ենք Սերգեյ Արզումանյանը և նրա երազանքի հետ։ X-ֆակտոր նախագծի օրագիրն է շանթի եթերում։ Ես Սերգեյ Արզումանյան եմ, 17 տարեկան եմ, ապրում եմ Փարաքարում, փոքր տարիքից երգում եմ, 6 տարեկանից երգում եմ ազգագրական ժողովրդական երգեր, իսկ հիմա փորձում եմ ավելի դեպի փոփ, ռոք ու ջազ այդ ուղություններով աշխատել։ Այս տարի սկսել եմ երգել խմբում, Seven Days խմբում եմ սկսել երգել, ռոք, ջազ, որը ես ընդհանրապես չէի երգում, չէի էլ լսում անգամ։ Ընտելացել եմ հիմա այդ ամեն ինչի հետ, համերգներ ենք տալիս բենդով։ Անգամ մեկ ամիս առաջ Սոչիից ենք եկել, Սոչի Music World-ում գրավել ենք երկրորդ տեղը։ Have been used up on another love. Սկսել եմ ձայնագրվել փոքր հասակից, տարբեր մարդկանց, տարբեր ստուդիաներում։ Երբ որ սկզբից փոքր ժամանակվանից առաջին ձայնագրություններից լսում էի ես ինձ, ահա որ նրվենանում էի։ Հիմա ես դասատու չկա կողքս կանգնած, ինձ ոչ մեկ չի ասում, երգի սենց, երգի նենց, իսկ առաջ կար մեկը, որ անընդհատ ուղություններ ցույց տալիս, չէ, սենց երգի, իսկ ես հիմա ոնց որ կզգամ, տենց երգում եմ, ու այդ ինձ ավելի շատ է դուր գալիս, քան թե որ չակերտների մեջ են լինում։ Ունի յուրահատուկ տեմբր, շատ սևական, որ ասում են, սևական ինչ-որ գույն կա իր տեմբրի մեջ, որը ինձ դուր է գալի։ Հիմա ես ավելի շատ աշխատում եմ այն փաստի վրա, որ ունենամ անհատական ձեռագիր երգեցողության մեջ։ Եղել են երգիչներ, որոնք ինձ շատ են գրավել, բայց չեմ փորձել նմանակել իրենց, այլ փորձել եմ իրենց հիմքի վրա ստեղծել իմը։ Ես ժամանակին լսում էի Justin Bieber, որը Հայաստանում միջև հիմա էլ լսում եմ, հիմա որ սա լսեն շատ մարդիկ, ասեն ես ինչ ես լսում, բայց ինձ միշտ գրավել է այն փաստը, թե ինչքան կարճ ժամանակահատվածում, ինչքան հայտնի կարա մարդ դառնա ու ինչ կարգի կարա աշխատի այդ ամեն ինչի վրա, որ հասնի այդ մակարդակին, անգամ չսիրելով նրան, գիտեն հազարավոր, միլիոնավոր, միլիարդավոր մարդիկ։ Ինքը ինձ համար օրինակ է ծառայում, որպես երգիչ բեմի վրա, որպես արտիստ։ Փոքր ժամանակվանից այն, որ չէի հասկանում անգամ, այդ ժամանակ ես երազել եմ դառնալ հայտնի երգիչ, որ շատ մեծ բեմերում լինեմ, շատ հանդիսատեսի առջև երգեմ։ Մեծ ապագա է սպասվում իրեն, աշխատելու դեպքում, ճիշտ աշխատանք տանելու դեպքում իր հետ։ Մինչ այսօր արդեն
հաշվարկով 11 տարի է, որ սկսել եմ երգել ու երգում եմ, հասել եմ այն ամեն ինչին, ինչ որ հիմա, չգիտեմ, կամ ու կարող եմ անել բեմի վրա, դա արդեն բեմից կերևա, թե ինչ կարող եմ անել, էլի։ Լավ տրամադրությունով եկեք, չէ՞, պատմեք ձեր մասին, ներկայացեք, խնդրում եմ։ Արզումանյան Սերգեյ, 17 տարեկան, սովորում եմ Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական քոլեջում։ Որ բաժնում եք սովորում? Էստրադային վոկալ։ Էստրադային վոկալ։ Եկել եք այս պրոյեկտ, որպեսի… Որպեսի փորձեմ ուժերս մյուս մասնակիցների հետ։ Եվ ո՞նց է տրամադրությունը։ Շատ լավ։ Շատ լավ, դե սկսեցինք ուրեմն։ Լավ։ Սիրում եք շվետիք է։ We're running down the boulevard. We're running to the dark night. We told to take an empty heart. Pretend we're any love, but every night, our desires to fill that lonely air. Oh, how did we get here now, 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 baby? We see a storm is closing, yeah. Pretend we're ain't scared. Don't say a word while we dance with the devil. You brought the fight to our world so cold. Where are the time on the highway to never hold on, hold on, hold on, hold on. Don't say a word while we dance with the devil. You brought the fight to our world so cold. Where are the time on the highway to never hold on, hold on, hold on, hold on. We're running all the red light sound. No way that we can stop now, now. A court to take it all must gone. Pretend we're in love but never not night. I wish we could take it back in time. Միմիկաները պահելաձև ինձ շատ դուր եկավ։ Դուք որ կուրսում եք հիմա սովորում? Չորրորդ։ Չորրորդ կուրսում, էստրադային վոկալ։ Այո։ Ճիշտն ասած, ինձ դուր չեկավ ձեր կատարումը։ Ни о чём. Вот русерен барка. Ни о чём. Չորս կուրս սովորել եք վակալ, բայց ոչ մի բանի մասին չեր այս կատարումը։ Ես ներողություն, եթե իմ կարծիքը ձեզ հետ չեր համապատասխանում ձեր մտածելում։ Ներողություն։ Սերգեյ ջան, դուք ունեք շատ լավ ձայն, շատ, բայց դուք շատ վատ երգեցիք։ Ձայնը ձեզ տրված է, իսկ երգեցողությունը պետք է սովորեք։ Խնդիրը հետևյալն է, որ երիտասարդ եք շատ, 16 տարեկան եք և անցումային փուլում եք գտնվում, այսինքն ձեր ձայնը լիարժեք չի հասունացել և շատ դեռ տեղ ունի բացվելու, դառնալու, մշակվելու։ Զգացվում է, որ կա ինչ-որ տվյալ, որը ուղղակի դեռ աշխատանքի տեղ ունի։ Չգիտեմ, ինձ թվում է, լավ կլիներ մի փոքր սպասեիք, հետո ներկայանայիք այս նախագծին։ Ինձ թվա գոլեգաները ամեն ինչ ասացին, արդեն անցնենք վճիրներին, Սերգեյ ջան, ես ձեզ ասում եմ, ոչ։ Մերսի։ Չգիտեմ։ Ես կասեմ այո։ Շնորհակալ եմ տալիս։ Ոչ։ Շնորհակալ եմ։ Չտխրես, դու հաստատ կդառնաս քո ուզածը, ես համոզված եմ, բայց թող դա չլինի այսօր, կլինի դա հետո։ Ես ասում եմ ոչ, շնորհակալություն։
Ստես ինձ։ Սերգե ջան, արի։ Համեստ, ասպենց ոչ, դու ասպենց մերսի ապրես։ Սերգե ջան, հիմա ասեմ առավելությունները, վիճակ ինչպես գարիք, ինչ որ ուզում ես ասել, գարիք ասեց, վիճակը, տրամադրությունը, քո աշխատանքը բեմի վրա, միմիկան, հայացքները, տեմբրը, որ նշվեց, այդ գիտես ինչ, այդ շատ կարևոր կետեր նշեցի, մի քիչ աշխատանք, հա, որ էլ ավելի մաքուր լինի, ամիշ կնգնի տեղը, բայց դու ունես այն կարևոր բաները, որոնք շատերը չունեն, սա անկեղծ եմ ասում, քեզ հաջողություն, լավ եղեք, հաջողություն, շնորհքով համեստ անձնավորություն, հալալա Սերգեյ, կոհեմ ելույթիցս ինչ-որ չապով, ճիշտ է, վատ եմ երգել, անկեղծ ասած, բայց ես ինչ չէի լսում, ընդհանրապես կարծիքների հետ համաձայն եմ, համամիտ եմ, շնորհակալություն շատ։ Իսկ շո։ Այս անգամ չստացվեց, հաջորդ անգամ կստացվի։ Սերգե ջան, ես հուսով եմ, որ դու կշարունակես աշխատել և նորից կգաս X Factor-ը, վստահ եմ ուղղակի։ Այսօր այսքանը կհանդիպենք, բայ, հա, և ամենակարևորը, հավատացեք ձեր ուժերին, այ հիմա բայ։